Հաղորդման հովանավորն է Ջերմուկ գրուպը, որը ներկայացնում է Ջերմուկ գազավորված բնական հանքային ջուրը, բյուրեղ աղբյուրի բնական ջուրը։ Սենց որ ամեն ինչ ունենք, մի հատ էլ հարց։ Կարող է մի հատ էլ հարսիկ ճարենք։ Բարի գալուստ լա դեֆենս կոմպլեքս։ Եղբայր ջան, իմ թանգագին, ուրեմն Սանիկը սա գալիս Ռուսաստանից, հարսանիկ պտի անենք, հարմար դահլիճ ենք ման գալիս։ Ամենաժամանակակից դահլիճը ակուստիկ և լուսային նորագույն տեխնիկայով սպասում է ձեզ։ Բայց միած սենց հարց կա, հյուրերը շատ են։ Ինչքան շատ, 300? 300, մենակ Սանիկիս դասարանձիներն են պիտի գորսքից։ 500? 600։ Մեր դահլիճը տեղավորում է մինչև 850 հոգի։ 850, թույն Ագլենդելի բարեկամներին է կկանչենք։ Հա, բայց մնալու տեղ չունեմ։ Խնդիր չկա, կոմպլեքսում գործում է հյուրանոց, ինչպես նաև հանգստյան և ժամանցի կենտրոններ, իսկ կոմպլեքսի տնօրինությունը նորապսակներին նվիրում է 3 օրվա հանգիստ Դիլիջանի հաղարծին հյուրանոցում։ Ընտիր, ԶԱԿՍ-ն էլ ստեղ կանենք ուրեմն։ Մեքենայի տեղ այդքան կա։ Մեքենաների տեղ շատ կա։ Նույնիսկ ուղաթիռի վայրեջքի տեղ ունենք, եթե նորապսակները ուզում են վերևից իջնել։ Ահա, ցավդ էլ տանեմ։ Սենց որ ամեն ինչ ունենք, մի հատ էլ հարց։ Կարող է մի հատ էլ հարսիկ ճարենք Սանիկիս համար։ Բարի նոր օր, սիրելի, սպասված ու կարոտած մեր շատ սիրելի հեռուստադիտող։ Ու կրկին իր դռները 21 TV-ն է բացում իր երբ երգում են մեծերը, մեծ ճանապարհ անցած ու արդեն վստահ կարող ենք ասել սիրված հեռուստանախագծով։
Հայաստանի Հանրապետության հեռուստատեսության աշխարհում, երբ երկում են մեծերը բացառիկ նախագիծը, որը հարթակ ու ամբյոն է տրամադրում 55-ից բարձր տարիք ունեցող բոլոր այն մարդկանց, ում վաղեմի երազանքը երկելն է եղել եւ նրանք այդ կարողությունը ունեն։ Շատ ուրախ ենք, որ պետք է ձեզ ողջունենք ու մի ամբողջ եթերաշրջան միասին անցկացնենք հայ ազգային ու ճշգրիտ ու ճշմարիտ արվեստի շրջանակներում։ Սիրելի հեռուստադիտող, մեծագույն ջերմությամբ ու լավագույն ավյունով, ամբողջ ձայնով ու ամբողջ տաղանդով այս եթերաշրջանին ձեզ համար երգելու են մեր բոլոր այն եթերաշրջանի մասնակիցները, ովքեր անցել են կիսաեզրափակիչ փուլ, այսինքն մեր բոլոր համերգները լինելու են բացառիկ համերգային տեսքով և մեր արհեստավարժ հանձնախումբը միայն լավ ու բարի խոսքեր է ասելու մեր մասնակիցներին։ Ես ձեր ծափերի հետ միասին ծափահարում եմ մեր մասնակիցներին, շնորհակալություն եմ հայտնում, որ դուք որոշել եք անգամ ևս մասնակցելու մեր ծրագրին և ինձ հետ էլ միասին բացում անելու, իսկ ես Արթուր Մնացականյանն եմ, ով այս մարդկանց ուղղորդում է վոկալ առումով և իհարկե վարում այս շատ գեղեցիկ ու սիրված նախագիծը։ Այս պահին ուզում եմ ճանապարել մեր բոլոր մասնակիցներին ձեր ու մեր ծափողությունների ներքո ու սկսել մեր գեղեցիկ ու հրաշալի եթերային սկիզբը։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտող, 21 TV-ի եթերում երբ երգում են մեծերը, սիրված հեռուստանախագիծն է, ճանապարհեցինք մեր մասնակիցներին, ովքեր ինձ հետ միասին գեղեցիկ մեկնարկը տվեցին։ Այս պահին ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր գործընկերներին, Ջերմուկ գրուպ ընկերությանը, Ջերմուկ և Բյուրեղ ապրանքանիշերով ներկայացող շնորհակալություն, ինչպես նաև այս լուսավոր գեղեցիկ սրահը տրամադրելու համար ուզում եմ շնորհակալություն հայտնել La Défense համալիրին և ասել, որ մենք իսկապես այստեղ զգում ենք ինչպես մեր տանը։ Շնորհակալություն եմ հայտնում մեր արհեստավարժ նվագածուներին ու ձեր ծափերին միացնում իմ ծափերը, որոնք ամբողջ եթերաշրջանում պետք է նվագակցեն մեր մասնակիցներին։ Շնորհակալություն ձեզ, ձեր համբերության և ձեր արհեստավարժության համար։ Եվ այս պահին ներկայացնեմ մեր հրաշալի, շատ սիրելի, մեր լավ ժյուրին և այսպես 5-րդ եթերաշրջանը ժյուրին նախագահում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, մեծ վարպետ Գայանե Հովանիսյանը։ Բարև ձեզ, տիկին Գայանե, շնորհակալություն, որ այս եթերաշրջանում ևս մեզ հետ եք, դուք ձեր արհեստավարժ խոսքով, ձեր ճիշտ դիտարկումներով միշտ ուղղորդել եք մեր մասնակիցներին, ինչու՞ չնայev մեզ շնորհակալ ենք ձեր ներկայության համար։ Ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության Շառլ Անձնավուրի անվան մշակույթի և արվեստի պետական քոլեջի տնօրեն, երգիչ ու մեր լավ գործընկեր Վրեժ Կիրակոսյանին։ Վրեժ ջան, շնորհակալ ենք քեզ, որ մեզ հետ ես։ Երգիչ, տարբեր հեռուստանախագծերի վոկալ մարզիչ, մեր լավ ընկեր, ժողովրդահաշուղական երգերի ինքնատիպ մեկնաբան Տիգրան Հայորդի, բարև Տիգրան ջան, շնորհակալություն քեզ, որ մեզ հետ ես։ Եվ մեր ժյուրիի կազմում ունենք թանկագին հյուր, որին մենք արդեն հյուր ընկալել ենք մեկ անգամ մեր նախորդ եթերաշրջանում, Մհեր Հայաստան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ։ Բարև Մհեր ջան, բարով ես եկել, սիրով կլսենք նաև քո դիտարկումները։ Դե, սիրելիներս, արդեն մեկնարկը տանք և հրավիրենք այստեղ թերևս առաջին մասնակցին, Սարգիս Քարտիկյանին, Ալեքսեյ Հեքիմյան, ծաղկիր ինձ համար, դիմավորենք։ Պարոն Սարգիս, բարև ձեզ։ Բարև ձեզ, կյանք ու արև ձեզ, առողջ տեսնենք ձեզ։ Շնորհակալ եմ շատ։ Ես ոնց հասկացա, բարձր տրամադրություն ունեք։ Իհարկե, բարձր տրամադրություն, կոլեկտիվը լավ մարդիկ բոլորը, և ցանկանում ենք երկրին խաղաղություն, ձեզ էլ առողջություն, հաջողություն, թող բոլորը լավ լինեն, կապույտ երկիր, պայծառ արևի տակ թող երեխաները մեզանան, անհոգ, առողջ։ Շնորհակալ եմ, պարոն Սարգիս, ես ձեզ ուզում էի դրական լիցքեր տալ, բայց այնպես ստացվեց, որ դուք ինչ լիքը դրական լիցքեր տվեցիք, շատ շնորհակալ եմ ձեզ, հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն շատ։ Շաբներն աչքը դարմար, չկա քեզ նման կարուն ազելիս, ծաղկիրից համար, երկիրից համար, ծաղկիրից համար, երկիրից համար, ծաղկիրից համար, երկիրից համար, ծաղկիրից համար, երկիրից համար։ Երկիրից համար, երկիրից համար, երկիրից համար։
Սարգիս Քարտիկյան, շնորհակալություն մեր նվագածուներին գեղեցիկ նվագակցելու համար, ինչպես եք։ Գերազանց, որ ձեր կողքին եմ, ուրեմն շատ լավ եմ զգում նույնը բոլորիդ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Դե, լսենք մեր ժյուրին եւ այսպես Գայանե Հովանեսյան, հենց առաջին խոսքը ձեզ տանք որպես նախագահ։ Վերջում, եւ հիշեցնեմ մեր հերոսադիտողին, որ մեր բոլոր մասնակիցները մինչև վերջ մնալու են մեզ հետ ու վերջում 21 TV-ի նրանց համար իսկապես անսպասելի անակնկալ է պատրաստել։ Իսկ հիմա ժյուրից խոսքը տանք թերևս ամեն այսպես ուրախ, կենսուրախ մարդկանցից մեկին, որը դու չես Վրեժ ջան, այլ մեր հարգարժան հյուր Մհերը, խնդրեմ։ Ողջունում եմ բոլորին, ողջունում եմ այսօրվա մասնակիցներին, իմ կոլեգաներին, շատ ուրախ եմ, որ կարող եմ այսօր նույնպես ձեզ հետ լինել։ Շատ գեղեցիկ կատարում, հույսով եմ, որ ավելի ու ավելի կլինի գեղեցիկ կատարումները մեր մասնակիցների, մաղթում եմ ամենալավն ու բարին։ Շնորհակալություն, Վրեժ Կիրակոսյան։ Ես ևս առիթից օգտվելով ուզում եմ ողջունել մեր սիրելի հեռուստադիտողին, շնորհավորել մեզ 5-րդ եթերաշրջանի կապակցությամբ, մաղթել, որպեսզի այս եթերաշրջանը իր, քանի որ տարբերվելու է ֆորմատով, իր ամեն ինչով, որպեսզի այն միայն ու բացառապես մեր հեռուստադիտողին հնարավորություն տա գեղեցիկ կատարումներ լսելու, քանզի այն լինելու է համերգային և ոչ մրցույթային, և լարված չեն լինելու մասնակիցները, տքնելու, որպեսզի այս հատվածը գեղեցիկ երգեն, որպեսզի դուրս չմնան այս ռիթմիկ պատկերը կատարեն և այլ և այլն։ Ես բոլոր մասնակիցներին մաղթում եմ հաջողություն և խորհուրդ եմ տալիս, որպեսզի ազատ և գեղեցիկ ու լայն ստեղծագործություններ ընտրեն, և ընտրելուց է նաև սիրված ստեղծագործություններ ընտրեն, որպեսզի հեռուստատիտողը ևս հաճույք ստանա։ Շնորհավորում եմ, ձեզ շնորհավորում եմ որպես բացման 5-րդ եթերաշրջանի կապակցությամբ, պարոն Սարգիս, մաղթում եմ հաջողություն, բայց ծաղկելու և սիրելու համար ձեզ ուզում եմ ասեմ, որ մի հրամայեք, սիրեք, որպեսզի իրենք էլ հակառակ ձեզ սիրեն, մի քիչ հրամայում էիք էսօր, լավ եղեք։ Շնորհակալություն, Տիգրան Հայորդի։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ, որ մեր նախագիծը շարունակական է, առավել ուրախ եմ, որ մեզ ծանոթ արդեն լավագույն մասնակիցներն են մասնակցելու, բարի երթ եմ մաղթում բոլորիս, իսկ պարոն Սարգիսը այսօր ինչպես միշտ փայլում էր, շատ գեղեցիկ կատարում էր արել, հաջողություն եմ մաղթում բոլորիս։ Գայանե Հովանեսյան։ Ուրախ եմ ձեզ տեսնելու կրկին անգամ այս գեղեցիկ բեմում, երբ ողջունում եմ մեր բոլոր լավ մասնակիցներին, տաղանդավոր մասնակիցներին, ովքեր այսօր մենք իրենց այսպես ասած կլսենք և մեծ բավականություն կստանանք իրենց կատարումներից, երգը ինձ դուր եկավ, գեղեցիկ կատարում էր, շնորհավորում եմ ձեզ, ցանկանում եմ, մաղթում եմ ամենայն բարեկները։ Շնորհակալություն։ Ճանապարհենք մեր մասնակցին, խնդրեմ համեցեք։ Ժողովրդական առանձին անցային կուրը կներկայացնի Անահիտ Պետրոսյանը, դիմավորենք։ Հիմա կխոսենք Անահիտ Պետրոսյանի հետ, ծրագրի մասնակիցներից մեկի, Տիկին Անահիտ, շատ գեղեցիկ տեսք ունեք, ասեք տեսնեմ ինչքան ժամանակ եք տրամադրել այսօր ձեր տեսքի համար։ Առավոտվա ժամը 10-ից մինչև հիմա։ Ընդամ, ժամեր շարունակ, դուք պատրաստվել եք ելույթին, կասեք տանը փորձում էիք երգը։ Անընդհատել փորձում եմ երգը, որովհետև ես երգը շատ եմ սիրում և ոչ մի վարկյան երգը իմ շիտունքներից, այսինքն բերանից դուրս չի գալիս։
Շատ լավ, Տիկին Անահիտ. Իսկ ասեք, տանը բոլորն են ձեզ երկրպագում։ Այո, բոլորը, ոչ միայն տանը, այլ ընկերները, հարազատները, բարեկամները, բոլորն էլ, ամեն տեսնելուց նորանոր բաներ են ասում։ Շատ լավ, դե եկեք իրենց ողջույններ հղենք տնեցիներին ու ձեզ մաղթենք հաջողություն։ Շնորհակալություն, բոլորին ցանկանում եմ առողջություն, խաղաղ երկինք, պատերազմներ թող չլինեն, թող միշտ երկը հնչի մեր ժողովրդի սրտից։ Համաձայն եմ։ Շնորհակալություն, Տիկին Անահիտ ջան, շատ գեղեցիկ եք, շատ գեղեցիկ էլ երգ ենք ընտրել միասին։ Հիմա լսենք ժյուրին, տեսնենք ինչ կարծիք ունի Տիգրան Հայորդի։ Ես Տիկին Անահիտի հետ կապված միշտ շատ լավ կարծիք եմ ունեցել և այսօր բացառություն չի, իհարկե շատ քաղցր գեղեցիկ երգ եք ընտրել, իսկ դուք այսօր իմ համար շատ գեղեցիկ երգեցիք, բրավո, շարունակեք։ Ես ձեզ ասում եմ այո։ Շնորհակալություն։ Տիկին Գայանն են սիրուն ժպտում է։ Որովհետև բեմում կանգնած է շատ գեղեցիկ Միկին, որին ես միշտ շատ հավանել եմ, ինքը եղել է իմ ֆավորիտներից մեկը, և ես չէի կասկածում, որ Տիկին Անահիտ այսօր էլ գերազանց կկատարի, այնպես որ Տիկին Անահիտ ջան, ձեզ պաչիկներ եմ անում, ապրեք, շնորհավորում եմ։ Վրեժ։ Ողջույն, Տիկին Անահիտ, ուրախ եմ, հաճելի է ձեզ լսել, ձեզ այդ երաժշտական, ստեղծագործական արդեն ճանապարհ անցնել, այսօր ես ուղղակի ձեզ կասեմ, որ շատ սիրեցի ձեր կատարումը, ինչպես միշտ գեղեցիկ, էլեգանտ, ճաշակով կատարման մասին էլ դեր խոսք չկա, մենք վայելեցինք, շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Մհեր։ Տիկին Անահիտ, ես ձեզ ողջունում եմ, հիանալի կատարում, բրավո, փոխանցեցիք տրամադրությունը և վստահ եմ, որ հեռուստադիտողը նույնպես կզգա այն, ինչ որ զգացիք մենք։ Շնորհավորում եմ նույնպես գեղեցիկ կատարման համար, շարունակեք այդպես, բրավո։ Շնորհակալություն մեր ժյուրի։ Հարգանքներս ձեզ բոլորիդ։ Դե ինչ, ճանապարհենք ձեզ, կհանդիպենք հաջորդ փուլում, ճանապարհենք մեր մասնակցին։ Սիրելի հեռուստադիտող, մեր սիրելի ու նվիրական երգերի շարքում Հեյ Նավավարը իր ուրույն տեղը միշտ ունի և մեր նախագծում այն կներկայացնի Մարտին Սարգսյանը, դիմավորենք։ <Sess->
Սիրել հերոստատիտող, հիմա կխոսենք Մարտին Սարգսյանի հետ, մասնակիցներից մեկի, բարև ձեզ պարոն Մարտին։ Բարևոր։ Կասեք, ինչ նպատակներ ունեք ծրագրի հետ կապված ու ժյուրից ու եք հավանել։ Ժյուրին բոլորն էլ նորմալ ազնվորություն են, բոլորն էլ անաչար են գնահատում, թե երկը, թե ամեն ինչը, շնորհակալ ենք բոլորիս, նորմալ է ամեն ինչ։ Ընկերացել եք մասնակիցների հետ։ Իհարկե, բոլորի հետ էլ շփվում ենք, բոլորի հետ էլ ծանոթ ենք։ Շատ լավ, իսկ ինչ կփոխանցեք հեռուստադիտողին։ Հեռուստադիտողին կփոխանցեմ համբերություն, մինչև երկենք, ուրախացնենք մի քիչ ինչ-որ չափով մեր ազգին, ուրախություն պարգևենք։ Իսկ ինչ կփոխանցեք հեռուստադիտողին։ Հեռուստադիտողին կցանկանամ համբերություն, զինվեն համբերությամբ, մինչև մեր համերգով, մեր երկերով, ինչ-որ չափով ուրախացնենք մեր հայ ազգին։ Շատ լավ, պարոն Մարտուն, ես ձեզ նույնպես հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն պարոն Մարտին, գեղեցիկ կատարման եւ գեղեցիկ երգի համար շնորհավորում եմ եւ շնորհակալություն ձեր ներկայության համար մեր նախագծին։ Հիմա լսենք մեր ժյուրին եւ թերևս սկսենք Վրեժից Կիրակոսյան, խնդրեմ։ Իմ սիրած ստեղծագործություններից մեկը կատարեցիք։ Եթե նկատեցիք, Տիգրանի հետ միասին ձեզ ձայնակցում ենք նաեւ կրկներքերում, շատ գեղեցիկ էր։ Եկեք ծավալենք մեր նվագախմբին գեղեցիկ նաև նվագակցության համար եւ վստահ եմ, որ հաջորդ համերգներին, հաջորդ փուլերում ավելի գեղեցիկ ու հետաքրքիր ու ռիթմիկ նաև երգեր կներկայացնենք, մեզ չեք տխրեցնի։ Շնորհակալություն Տիգրան հայորդի։ Շատ հուզիչ կատարում էր, շատ հուզիչ կատարում էր։ Այնքան գեղեցիկ էր ամեն ինչ, ինձ մոտ էլ ցանկություն առաջացավ, որ ձեզ ձայնակցեմ։ Ամեն ինչ շատ լավ էր, մաղթում եմ ձեզ հաջողություն հաջորդ ելույթների ժամանակ։ Շնորհակալություն։ Մհեր ջան, խոսքը տանք քեզ եւ մի հարց տամ նաեւ։ Արդյոք քեզ համար օրինակ հետաքրքիր չէ, որ մարդիկ այս տարիքում իրենց բնությունը պահպանում են, օրինակ հետաքրքիր բանա հետազոտելու համար վոկալ արվեստի առումով, ինչ կարծիքի ես։ Միանշանակ շատ ողջունելի է դա, տարիները չեն փոխում մարդու, թե վոկալային տվյալները, թե կատարումները, դա ինձ թվում է բխում է մարդու հոգեվիճակից։ Եվ կարող եմ պարոն Մարտինին ողջունել, այո, շատ գեղեցիկ կատարում էր, մեր նվագախումբը նույնպես գեղեցիկ, այսպես ասած, ուղեկցեց ձեզ, որը միշտ հաճելի է ավելի։ Մաղթում եմ հաջողություն, ավելի լավ
կատարումներ ձեզ։ Շնորհակալություն, Գայանե Հովանեսյան։ Ես միշտ մեծ հաճույքով եմ լսել ձեր կատարումները եւ այսօր էլ եմ ստացել շատ մեծ բավականություն, այնքան զգացողություն կան, այնքան պարզություն, անկեղծություն, որ ինձ համար դա ամենակարևորն է երգեցողության մեջ։ Ապրեք, բրավո։ Շնորհակալություն ձեզ, ձեր գեղեցիկ խոսքերի համար, շնորհակալություն մեր մասնակցին, շնորհակալ ենք եւ ճանապարհենք ձեզ, կհանդիպենք։ Սայաթ Նովա Բլբուլի հիտ երգում է 3-րդ եթերաշրջանի Grand Prix մրցանակակիր Սաթենիկ Ղազարյանը, դիմավորենք։ Սիրելի հերոստատիտող, հիմա կխոսենք մասնակիցներից մեկի Սաթենիկ Ղազարյանի հետ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, տղաս։ Տրամադրությունը բարձր է։ Այո։ Իսկ ասեք, փոքր ժամանակվանից երազել եք բեմերի մասին, թե դա առաջացել է վերջերս։ Եղել էին վաղի մի երազանքը, միշտ երազել եմ, դե գոնե մեծ տարիքում, գոնե մասամբ կատարվեց էլ իմ երազանքը, տղաս։ Շատ լավ, իսկ երկրպագուներ ունեք արդեն։ Այո, այո, իհարկե։ Հիասքանչ, տիկին Սաթենիկ, իսկ ասեք, երիտասարդ տարիներին ում էիք երկրպագում դուք ինքներդ։ Հիմնականում լսել եմ մեր աշուղական ժողովրդական երգերը, երկիչներից երկրպագել եմ Վայլա Սամվելյանին, մեր երջանկահիշատակ, Ռաֆի Հովանիսյանին, Նորար Մնացականյանին, Օֆելիա Համբարձումյան, բոլորի երգերը շատ եմ սիրել, տղաս։ Շատ լավ, ես ձեզ մաղթում եմ հաջողություն և հիասքանչ ելույթ։ Սաթենիկ Ղազարյան, շնորհակալություն, շատ գեղեցիկ կատարում է, ժյուրին էլ ձեզ հետ երգում էր այդ Չկաքիզի նմանները, նեղից ջան էր ասում, շնորհակալ ենք, որ հեռավոր Արթիկից եկել եք, որպեսզի մասնակցեք մեր նախագծին, և ձեր գեղեցիկ ձայնը դնեք, որպեսզի մեր ակնուն կնդիրը, մեր հեռուստադիտողը վայելի, լսենք ժյուրին և սկսենք այս անգամ թերևս Մհերից, Մհեր ջան.
Ողջունում եմ ձեզ, Տիկին Սատենիկ, շատ լավ կատարեցիք, շատ էմոցիոնալ, պոզիտիվ, բրավո, շատ ուրախ եմ, որ այսօր մենք նույնիսկ երգում ենք ձեզ հետ միասին, բրավո, շատ լավ էր, ինչպես մի, շարունակեք այդպես. Վրեժ Կիրակոսյան. Ողջույն Տիկին Սատենիկ, ուրախ եմ ձեզ հանդիպման համար և ձեզ հետ նաև երգելու համար. Գիտեք, ինչպես որ մեր հայկական երաժշտությունն է մաքրամաքուր, այդպիսին էլ ձեր հոգին է և ձեր կատարումն է և ձեր տեսակն է։ Այդ երկուսը միասին, որ միանում է, այսպես բոմբայա դառնում, ուղիղ ասեմ, շատ սիրուն է և այդ էներգիան նաև լսելու է և ապրելու է մեր հեռուստադիտողը։ Իսկ ազգային երաժշտության կատարման մեջ մաքրամաքուր զգացողություն պետք է ունենաք։ Շնորհակալություն ձեր գեղեցիկ կատարման և ձեր մաքուր ու սիրուն էներգիայի համար, որ մեզ տվեցիք էսօր։ Տիգրան Հայորդի. Տիկին Սատենիկ ջան, իրականում ես ձեր ժպիտին կարոտել էի շատ, ձեր ձայնին, ձեր կատարմանը, այսօր ձեզ լսելով ես կրկին անգամ համոզվեցի, որ մենք ճիշտ որոշում ենք կայացրել, Աստված թող ձեզ երկար տարիների կյանք տա, այս հենց կակ երգեք, մենք էլ սիրով ձեզ ձայնակցենք։ Գայանե Հովանիսյան. Տիկին Սատենիկ ջան, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու կրկին անգամ, այնչպես ձեր զգեստն է փայլում, այդպես էլ փայլեց ձեր ձայնը և միշտ այդ ձայնը փայլել է և միշտ է կփայլի, այդպես շարունակեք, շնորհավորում եմ, բրավո։ Շնորհակալ ենք ձեզ շատ, ճանապարհենք մեր մասնակցին, դեռ կհանդիպենք, համեցեք։ Սիրելի հեռուստադիտող, եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հավատարիմ հովանավորներին եւ այսպես Ջերմուկ գրուպ ընկերության, ով ներկայանում է Ջերմուկ եւ Բյուրեղ ապրանքանիշերով, ինչպես նաեւ Լադե Ֆանս համալիրին այս գեղեցիկ հոյակերտ ու լուսավոր սրահը տրամադրելու համար։ Հարություն Սայադյան, այսինքն Սայաթ Նովա, Թամամ Աշխար Պտուտեկա երգում է 4-րդ եթերաշրջանի Գրան Պրի մրցանակակիր Ռաֆիկ Ավետիսյանը, դիմավորենք։ Իմ կողքին է գտնվում Ռաֆիկ Ավետիսյանը։ Պարոն Ռաֆիկ, ինչպես եք։ Շատ լավ։ Ես նկատել եմ, որ դուք համեմատած մյուս մասնակիցների ավելի շատ երկրպագուհիների բանակ ունեք, դա ճիշտ է թե չէ։ Այո, այո։ Սիրում եք ձեր երկրպագուհիներին։ Շատ եմ սիրում իմ երկրպագուհիներին, այո։ Իսկ ինչ եք փոխանցում իրենց։ Բարի մաղթանքներ, առողջություն, հաջողություն, խաղաղություն եմ ցանկանում բոլորին երկրպագուհիներիս։ Իսկ ինչ տվեց ձեզ ծրագիրը, համոզված եմ հայտնություն։ Հայտնություն, ինչ ասեմ, չեմ կարողանում։ Օրինակ փողոցով որ քայլում եք, ձեզ ճանաչում են։ Այո, ճանաչում են, մոտենում են, երեխաներն էլ, մեծասակներն էլ, շնորհավորում են, Գրան Պրին կրել եմ։ Շնորհավորում եմ, ասեք որ լավ է հայտնի լինելը։ Շատ լավ է, այո, ճանաչում ես, Ծաղկաձոր գնացել եմ, հանգստացել եմ։ Բրավո, ես ձեզ նորանոր հաջողություններ եմ աղթում ու մեծ բեմեր։ Ապրիկ։ Oh.
Rafik Avetisyan, Sayat Novat, Hamamashghar, Patuteka, Barev Zez. Barev Zez, Barev Zez. Ինչպես եք? Շատ լավ. Այո, հինդու ղալամ քարուվրեն եւ ոչ թե հնդու, եւ ես են Սայատ Նովասին չին, որ ավզի վրա հիմանամ։ Կեցեք, եւ բարերն էին ճիշտ, եւ երևի թե ժուրին էլ կասի, կատարումը ես չասեմ։ Եվ այսպես խոսքը տանք մեկին, ով Համամաշխարը մի քանի 100 անգամ երկած կլինի, եւ դա իհարկե վրեժն է Կիրակոսյան, խնդրեմ։ Ես Արտուր ջան, Համամաշխարը մի քանի 100 անգամ չեմ երկել, բայց Սայատ Նովա առիթ ունեցել եմ կատարելու եւ իմ երկացանկում ունեմ։ Աշխարհս մե փանջարայ ունեմ, հետաքրքիր, բայց իմ մոտեցմամբ իհարկե։ Անցնենք պարոն Ռաֆիկին։ Պարոն Ռաֆիկ, ես կարճ կլինեմ, ես վայելեցի ձեր կատարումը։ Զգացողություններս աննկարագրելի են, միտեղ մի պահ նույնիսկ հուզվել եմ, շնորհակալ եմ ձեզ, բայց մի բան անցավ մտքովս, ասում եմ, երբ որ երգում եք, ասում եմ, Երանի 30 տարեկան, երբ որ դուք լինեիք, այդ ժամանակ ձեզ լսեի, պատկերացնում եմ, ինչպիսի մի քանի 100 անգամ ֆանտաստիկ, այսպես ձեր և ձայնի օբերտոնները և զգացողությունը, ինչ զգացողություններ կփոխանցվեր մեզ բոլորիս։ Այնուամենայնիվ ուրախ եմ, շնորհավորում եմ ձեզ, դուք միշտ էլ գնդակահարել եք, չեք երգել։ Ապրեք, շնորհակալ եմ ձեզ։ Եվ այսպես Տիգրան Հայորդի խոսքի իհարկե քո մասին էր, որ մի քանի 100 անգամ երգել երգած կլինես Համամաշխարը, կատակեր դա։ Իրականում Արթուր ջան, տեքստի հետ կապված, երբ որ նկատառումները կային, ասեմ, որ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ հենց քեզ, որովհետև այդ բոլոր շտրիխները դու ես շտկում և դու ես այնպես անում, որ մեր մասնակիցները ավելի պրոֆեսիոնալ ձևով կատարեն իրենց երգերը, շնորհակալ եմ քեզ դրա համար, իսկ պարոն Ռաֆիկի հետ կապված, չգիտեմ, խոսքերն ավելորդ են, հիանալի էր, հրաշալի էր, չգիտեմ, ես արդեն ուզում եմ ձեզ հրավիրեմ կարգ մեր կողքը նստեք, միասին լսեք մասնակիցների, շնորհավորում եմ, մաղթում եմ ձեզ հաջողություն հաջորդ ելույթների ժամանակ։ Շնորհակալություն։ Ապրեք զգացված։ Գայանե Հովանեսյան։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնելու։ Այստեղ են ասում, որ ճիշտ գրագետ ներքին կուլտուրա կատարողականության։ Այս սա է ամենաճիշտը, որը ձեր մեջ դա ամենը կա։ Էլ չեմ ուզում ասել ձեր փայլուն կատարման մասին։ Այնքան գեղեցիկ է ձեր այդ երևեջները, որ ուղղակի ես Տիգրանին ասացի, Տիգրան,
Նայի թե ոնց է երգում, լսի ոնց է երգում. Շատ շատ ուրախ եմ ձեզ համար եւ կարեւորը որ այնքան հոգի կա ձեր մեջ, այս է ամենակարևորը. Ապրեք, ուղղակի ապրեք։ Դուք էլ ապրեք շատ։ Շնորհակալություն եւ մեր հյուրը Մհեր Արմենիա։ Ես էլի ու էլի համոզվում եմ, որ մեր ազգը շատ տաղանդավոր ազգ է եւ դրա վառապացույցը այս պահին պարոն Ռաֆիկն է, բեմ հարթակում, նրա կատարումը հիանալի է եւ տարիքը կապ չունի տաղանդավոր մարդու համար, կատարողության համար, ընդհանրապես կապ չունի, թե մարդը ինչ տարիքում է եւ ընդհանրապես իր կյանքում շարունակել է երգել թե ոչ, բայց վառապացույցը պարոն Ռաֆիկն է, որ նա իր կատարողության մեջ դրեց ամեն ինչ հոգի, մասնագիտական գեղեցիկ, այսպես ասած, պահեր։ Ես միայն ողջունում եմ ձեզ, պարոն Ռաֆիկ, եւ մաղթում եմ, որպեսզի դուք շարունակեք այդպես, ինչպես այսօր կատարեցիք այս գեղեցիկ երգը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզանից, ժյուրի անդամներից, շնորհակալություն երաժիշտներից, Վաշեյան ձերողավորությամբ, շնորհակալություն Արտուրից։ Էլի հանդիպելու ենք գրկախառնվել։ Բոլոր մասնակիցները պետք է մեզ փաթաթվեն, նոր գնան։ Տրադիցիայի ձևավորում, չէ՞։ Շնորհակալություն ճանապարհենք մեր մասնակցին, շնորհակալություն գեղեցիկ կատարման համար, շնորհակալություն մեր նվագակցողներին, շնորհակալություն շատ սիրուներ, իսկապես Սայատնովա երգելը չափանիշ է, սիրելի բարեկամներ, եւ ամեն մարդ չէ, որ կարող է Սայատնովա երգել ըստ արժանվում։ Իսկ մենք շարունակենք մեր ընթացքը եւ դիմավորենք հաջորդ մասնակցին։ Սիրելի հերոստատիտող, մեր հաջորդ մասնակիցը Հասմիկ Չարխի Ֆալաքյանն է, ով կերգի Աշուխ Շահենի «Զեփյուր կդառնամ» երգը, դիմավորենք։ Իմ կողքին է գտնվում մեր մասնակիցներից մեկը, Հասմիկ Չարխի Ֆալաքյանը։ Ինչպե՞ս եք։ Լավ եմ, շնորհակալություն։ Ո՞նց եք պատրաստվել։ Պատրաստվել եմ, ինչպես միշտ։ Այսինքն պատրաստական եք։ Այո, պատրաստական եմ, երբ անհրաժեշտություն լինի, երբ մեզ հիշեն, նորից երգելու հնարավորություն ունենալու համար միշտ պատրաստ եմ։ Թորնիկներ ունեք։ Իհարկե, ես 63 տարեկան եմ, 4 թորնիկ ունեմ։ Շատ լավ, այս ելույթը նվիրելու եք թորնիկներին։ Այս ելույթս նվիրելու եմ, կարելի ասել թորնիկներին, թող ձեր ասածով լինի։ Շատ լավ, ես ձեզ հաջողություն եմ մաղթում։ Հազար նազուրյան, ուրիրի հետ ես, ծաղիկ բնջելով, սարբորի հետ ես, ծաղիկ բնջելով, սարբորի հետ ես, սեպ ձյուս վրա, ձեր գյուղն եմ եկել, դուրը փակտես էլ, մոլոր մնաց ես, սարի սիրույան, սարի մեխակ բեր, ինչ մեխա, սիրում եմ սարի սիրում յա, սարի մեխակ բեր, ախ չէ ինչ մեխա, սիրո դրակ Ցեկա հալիս են արիջուրը բերում է յարքո գույնո համույրը բերում է յարքո գույնո համույրը աշոտ է կարաս գո երկու հանգո յարի կողտի թողտուն կհանդո սարի սիրուն յա սարի մեխակ բեր ախ չէ ինչ մեխա Sari siroi ya, sari mekhak be, akhench mekha, siro darak be. Հասմիկ Չարխի Ֆալաքյան, շնորհակալություն, շատ հետաքրքիր էր,
Ստեղ բեմի վրա ինչ-որ բան կատարվեց։ Մենք փորձի ժամանակ այսպես արագ չենք պարապել այս երկը։ Ինչ-որ շատ ուրախ, պարային եւ շատ կոմպակտ վերջում այսպես հաստատեցիք։ Շատ հետաքրքիր շուտ ասելուկ էր։ Եվ երկու վերջակետով՝ սիրո կրակ բեր ու վերջ։ Ինչ հետաքրքիր բաներ են կատարվում, փաստորեն։ Լսեցինք Սարի Սիրունյարի նոր տարբերակ։ Իդեպ շատ հետաքրքիր է, որ աշուղներին մեծ ուշադրություն էին դարձում նամանավանդ 20-րդ դարում, երեք մեր մեծ գիգանտները՝ Աշոտը, Շահենը եւ Հավասին, երեքն էլ Հանրապետության ժողովրդական արտիստի կոչում ունեին, ինչպես նաեւ գրողների միության անդամ էին եւ ունեին իրենց խմբերը, որով շրջագայում ու համերգներ էին տալիս։ Իսկ կարելի է մնացականյան իրենց ռեմիքս անել հիմա ըստ ձեզ։ Մենք արդեն արեցինք, ինձ թվում է մենք չէ, բայց ինքնաբերաբար այդպես ստացվեց։ Արագ Սարի Սիրունյար էր։ Շնորհավորում եմ ձեզ։ Համենայն դեպս երևում է, որ մեր մասնակիցը արդեն այդ բովով անցել է նախորդ եթերաշրջանում եւ արդեն կոպվել են բեմին եւ արդեն տիրապետում են եւ այդքան հուզմունք էլ չկա։ Եկեք լսենք ժյուրին, Տիգրան Հայորդի։ Արտուր ջան, դու մեր բոլորիս տեղը ասեցիր կարծիքները եւ իհարկե այս ամենից հետո մնում է ասել, որ սպասում ենք ձեզ հաջորդ հաղորդման ժամանակ եւ հուսով եմ տեմպը այսքան արագ չի լինի եւ ավելի հասանելի կդարձնեք երգը բոլորիս համար, բայց նշեմ, որ ինչքան էլ որ խնդիր ստեղծվեց բեմում, դուք շատ սիրուն հաղթահարեցիք այդ խնդիրը, ինչը նաև վկայում է ձեր փորձը, ինչպես որ մեր շատ սիրելի Արտուրը ասեց։ Ապրես Տիգրան ջան, Վրեժ Կիրակոսյան, ես էլ կասեմ, որ հաղթահարեցիք իհարկե, Տիկին ասմիկ, սպասում ենք ձեզ, սպասում ենք ձեզ հաջորդ հաղորդմանը, ձեր հաջորդ ռեմիքսին, այսպես ուղղակի, եւ վստահ եմ, որ հաջորդ ավելի արագ է լինելու տեմպով։ Վրեժ, վտանգավոր բաներ մի ասա, մարդիկ կարող են լուրջ ընդունեն եւ գան դասի ու ասեն, հիմա պիտի ռեմիքս անենք, ես փաստորեն ինչ-որ DJ-ի դերում պիտի հանդես գամ, հա։ DJ-ը պետք է հրավիրենք այս դեպքում արդեն նվագախմբի հետ։ Եվ լսենք մհերին։ Տիկին Հասմիկ ջան, ես ձեզ ողջունում եմ եւ կարծում եմ, որ այստեղ այո, գոլեգաներս եւ Արտուրը նկատեցի, որ ինչ որ ձեւ մի քիչ արագ էր կատարում, բայց եւ ասեմ, որ շատ գեղեցիկ ստացվեց։ Դուք կարողացաք դա ներկայացնել, երաժիշտները բնականաբար պրոֆեսիոնալ են եւ ձեզ օգնեցին։ Շատ լավ ստացվեց։ Պահեք այս տեմպը, շարունակեք այսպիսի տեմպով։ Շնորհավորում եմ։ Եվ տեսնենք, թե ուր կհասնեք։ Կարևորը հասնեք տեղ։ Ամենակարևորը։ Եվ մեր սիրելի Գայանե Հովանեսյան։ Տիկին Հասմիկ ջան, ինձ շատ դուր եկավ այս տարբերակը, որովհետև այնքան վստահություն կար ձեր մեջ, որ մի վարկյան այսպես շփոթման մեջ չգտնվեցիք, իրոք անկեղծ եմ, այնպես տպավորում, դուք այս երգը միշտ այս տարբերակով եք երգել։ Ապրեք, շատ լավ էր, շատ հավանեցի։ Շնորհակալություն ձեզ։ Օրինակ կարելի է փորձել, մենք ռեփ կարդանք։ Սարի Սիրունյար, Սարի Մեխակ բեր, չէ ինչ մեխակ, սիրո մեխակ բեր։ Եվ հետո Տիկին Հասմիկը միանա։ Սարի Սիրունյար, Սարի Մեխակ բեր։ Ավելի լավ է մենք ձեզ ճանապարհենք, որովհետև Վրեժը հիմա ինչ-որ բաներ ուզում փոխի մեր պրոյեկտի մեջ։ Շնորհակալ եք Վրեժ ջան։ Շնորհակալություն ձեզ։ Ճանապարհենք մեր մասնակցին։ Գուսան Սեթրակ, Ելվարիր հուրդ, երգում է մեր առաջին եթերաշրջանի լավագույն մասնակիցներից մեկը, Կարո Մածունյանը, դիմավորենք։ Հիմա կխոսենք պարոն Կարոյի հետ, ով հենց նոր կադրից դուրս ինձ ասաց, որ Սփյուռքում ճանաչված երգիչ է։ Պարոն Կարո, ո՞նց եք։ Բարտերոջ, լավ։ Իսկ ասեք, ո՞նց եք պատրաստվել։ Սովորականից համար նորություն չի։ Բեմերում ելույթ ունենալը նորություն չի։ Շատ լավ, պարոն Կարո։ Իսկ ում կուղեք ողջույններ։ Ձեր ընտանիքի անդամները հետևում են։ Բոլորը։ Բոլորը։ Միջև Սփյուռքում, Ամերիկայում հետևում են, շատ ունեմ։ Շատ լավ, եկեք դե բոլորին ողջույն մաղթենք ու ինչ-որ բան ցանկանանք։ Դե բոլորին երջանկություն ենք կամենում եւ կապույտ երկինք մեր հայազգի համար, թող խաղաղ լինի մեր աշխարհը։ Ես համաձայն եմ ձեզ հետ, պարոն Կարո։ Շարունակենք։
ուրը հայրենյաց, կարմես կոճամբով կաջության աստված, ել նորից վարի ուրը հայրենյաց, կարմես կոճամբով կաջության աստված. Շնորհակալություն, Կարո Մածունյան, բարև ձեզ պարոն Մածունյան, վաղուց է չենք հանդիպել, շնորհակալություն երգի համար, նաև տեղեկացնենք մեր հերոստատիտողներին, ովքեր չգիտեն, որ դուք նաև բազմաթիվ շատ հայտնի երգերի հեղինակ եք, և այս եթերաշրջանի ընթացքում միգուցե ձեր հեղինակային երգերից էլ առիթ կունենանք վայելելու, շնորհակալ ենք ձեր ներկայության համար, եկեք լսենք ժյուրին, թերևս ես ու Տիկին Գայանեն ենք առաջին եթերաշրջանում եղել, և պարոն Մածունյանին ճանաչում ենք, խնդրեմ Տիկին Գայանե. Շատ ուրախ եմ ձեզ տեսնելու կրկին անգամ, այն նոր ինձ Տիգրանը ասում է, Գայանե լավ չի երգում, ասում շատ լավ երգում, և ասում եմ Տիգրան ջան, գիտես, այնքան լավ է ստացում իր մոտ հայրենասիրական երգերը, այնքան հոգի կա, այնքան էստես այդ խոսքը լավ ասում են ջիգյար կա էլի, ապրեք ուղակի, ես միշտ ձեզ հավանել եմ ու միշտ ասել եմ, որ դուք գերազանց եք երգում, ապրեք այդպես էլ շարունակեք. Շնորհակալություն. Միջև հաջորդ մեր ժյուրի անդամի խոսք տալ, ուզում եմ ասեմ, որ պարոն Մածունյանը հայտնի երգիչ է, Բեյրութահայ է ինքը, և թողարկված ալբոմներ էլ ունի իր ժամանակին, և այդ շրջանակներում բավականին հայտնի է, լսենք Վրեժին Կիրակոսյան։ Մենք այդ ինֆորմացիան ունենք արդեն վաղուցվանից։ Հա, չէ, ես նոր մեր ժյուրի մասնակիցների համար եմ ասում, ովքեր չեն ճանաչում։ Պարոն Մածունյան, ուրախ եմ ձեզ տեսնելու, մենք հանդիպել ենք իհարկե մեր հատուկ, այսինքն նկարահանումների ժամանակ, նոր տարվա և այլն, ծանոթ եմ նաև ձեր երաժշտական գրչին, ձեր ստեղծագործություններին և ուրախ եմ, գեղեցիկ ստեղծագործություն էր, որը որ շատ հազվագյուտ է կատարվում և այն ունի իր մեջ ազգային, գաղափարական, շատ մեծ դիվիզ և այսօր առավել քան մեզ պակասում է նմանատիպ հոգեվիճակ ունենալը երաժշտության, թե կրթության միջոցով։ Գեղեցիկ կատարում է, շնորհակալություն, շնորհավորում եմ ձեզ և հաջորդիվ սպասում ենք, այո, ինչպես ասեց Մնացականյանը, ձեր գրչին պատկանող հետաքրքիր ստեղծագործությունների կատարում։ Շնորհակալություն։ Մհեր ջան։ Պարոն Կարո, ես ձեզ ողջունում եմ, նույնպես շատ կուզենա իհարկե լսեի ձեր ստեղծագործությունները, որոնք դուք ինքներդ եք ստեղծագործել, նամանված, որ դրանք հանրությանը ճանաչված են և ծանոթ են, բայց այսօր լսեցի ձեր կատարումը, շատ հիանալի էր, միայն ու ողջունում եմ ձեզ, շարունակեք այդպես, բրավո, ապրեք։ Շնորհակալություն։ Տիգրան Հայորդի։ Իրականում ես առաջին անգամ եմ լսում պարոն Մածունյանին, շատ ուրախ եմ, որ ծանոթացանք, ձեր կատարումից արդեն պարզ էր, որ դուք կայացած երգիչ եք, սիրով կսպասեմ ձեր հաջորդ ելույթներին։ Անպայման։ Սիրով կսպասենք, ճանապարհենք պարոն Մածունյանին, կհանդիպենք հաջորդ հուլում, խնդրեմ։ Հասմիկ Մանասերյան, կյանքի խաչվող ուղիներում երգում է Ռազմիկ Նազարյանը, դիմավորենք։ Սիրելի հերոստատիտող, ինձ մոտ է հիմա գտնվում ծրագրի մասնակիցներից մեկը, Ռազմիկ Նազարյանը, բարև ձեզ, պարոն Ռազմիկ, ոնց եք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, մերսի։ Պարոն Ռազմիկ, պատմեք, տեսնեմ ինչ տրամադրվածություն ունեք
ու ոնց է այսօր ձեր օրը սկսել։ Համարը կարող եմ ասել բարձր դրամաչում ունեմ եւ ուրախ եմ, որ այս պրոյեկտին ներկայում եմ եւ կարողանում լավ ներկայացում ներկայացնեմ։ Շատ լավ, շնորհակալություն, ես եւս ձեզ մաղթում եմ հաջող ելույթ։ Այն ապրիր դուն աշխարում, երկուսի սիրտերը ներում, մեր սերամի սերամանում, դու կմնաս արդիս խորքում, մի այն ապրիր դուն աշխարում, երկուսի սիրտերն ըռում, մեր սերամի սերամանում, դու կմնաս արդիս խորքում, դու կմնաս արդիս խորքում, և կմնես սերսան Եթե կյանքում սիրես մեկի, ինձ պայպայի ուշերիդ մեկ, դու կմնաս արդիս խարքում, և կլինես էրս աշեր, եթե կյանքում սիրես մեկի, Pai-pai, roșerit me Iți pai-pai, roșerit me Շնորհակալություն Պարոն Նազարյան, շնորհակալություն գեղեցիկ երգի համար, շնորհակալություն հայտնենք մեր մայստրոյի նվագակցության համար Եվ լսենք ժուրին, թերևս սկսենք Տիգրան հայորդուց։ Անկեղծ ասած, ես միշտ պարոն Ռազմիկի ձայնային տվյալները շատ բարձր եմ գնահատել, բայց այս անգամ զգացվեց, որ փորձի պակաս կար, աշխատանքը ոնց որ այդքան էլ շատ արված չէր։ Կխնդրեի ձեզ ուղղակի, որ փորձերին, եթե անգամ փորձերը չեն հերիքում, հավելյալ աշխատեք, որպես այդ ռիթմիկ պատկերները եւ առասարակ ձեր կատարումը ավելի պատրաստ լինի։ Թե չէ ընդհանուր առմամբ դուք հիանալի ձայն ունեք, լավ կատարողական ունեք։ Ուղղակի ուզում եմ, որ օգտագործեք ձեր կատարման մեջ, ստեղծագործության մեջ, ավելի պատրաստ լինեք։ Շնորհակալ եմ Տիգրան։ Շնորհակալություն։ Այս են ավելացնեմ, որ մեր փորձերը իսկապես փոր չեն կարել այնպես։ Մի անգամին կավեն, մենք թեթև փորձեր։ Պարոն Ռազմիկ, գիտեք ինչպես, նոր մենք խոսում ենք ձեր կատարման ժամանակ, միշտ ռիթմիկ ինչ-որ խնդիրներ են լինում ձեր կատարման ժամանակ, առասարակ դուք ձեր վրա աշխատեք, որ կարողանաք շտկեք այդ ամեն ինչը, ընդհանուր առմամբ կարող եք շատ գեղեցիկ կատարել, ուղղակի մի քիչ անպատրաստ վիճակ էր ձեր մոտ, նույն տեքստի հետ կապված եւ այլն։ Շնորհակալություն, Վրեժ Կիրակոսյան։ Այն ինչ ասվելու էր, ասվեց իմ գործընկերոջ կողմից, ես այս ստեղծագործությունը, բոլորիս կողմից սիրված ստեղծագործությունը եւ վերջին շտրիխը այս ստեղծագործության մեզ համար հիշվում է մեր Լուսահոգի Հայկոն եւ չգիտեմ, ես ուզում եմ ասեմ, որ սպասում եմ ձեզանից հաջորդիվ գեղեցիկ կատարումների, այսօրվա կատարման մասին ոչինչ չեմ ուզում խոսել, իսկ Հայկոն շատ գեղեցիկ է կատարել այս ստեղծագործությունը, մենք սիրում ենք։ Շնորհակալություն։ Մհեր։ Պարոն Ռազմիկ, ողջունում եմ, ես հիշում եմ ձեր կատարումները նախորդ եթերաշրջանում, այսօր ուզում եի ավելի ձեզանից շատ էմոցիա ստանալ, բայց այս կատարումն էլ բավականին էր, մաղթում եմ ձեզ հաջողություն, կատարեք գեղեցիկ երգեր և խորհուրդ եմ տալիս Հասմիկ Մանասարյանի երկերից մեկը կատարեք հաջորդ եթերաշրջանում, մի գնա, սիրելիս, մի նայիր, մի տանջիր ինձ այդպես, շատ գեղեցիկ երգ է, բալսի մեջ կարող եք անել, երաժիշտները ձեզ կօգնեն մեր տաղանդավոր,
Շարունակեք այդպես։ Շնորհակալություն, Մերի ջան։ Եթե Մհերն էլ գա, ինքն էլ կձայնակցի քեզ երևի, ավելի սիրուն, այդպես դուետ կստանանք, որտեղ մեր ժյուրին այսօր նաև երգում է։ Ժյուրին տրված է այդ իրավունքը, որ հրավիրեք մյուս անգամ, մեծ սիրով կօգնեմ պարոն Ռազմիկին։ Շնորհակալ եմ քեզանից։ Գայանե Հովանեսյան։ Ես համաձայն եմ Տիգրանի հետ, որ Ռազմիկ միշտ հաճախակի ունեցել եք ձեր ելույթների ժամանակ այդ ռիթմիկ պատկերի պրոբլեմա, հա, պետք է մի քիչ ավելի ուշ լսողությունը պետք է ավելի ուժեղացնեք, որովհետև չեմ ցանկանա, որ մյուս ելույթները էլի ունենակ այսպիսի պրոբլեմներ, բայց դա համենայն դեպս ինձ չի խանգարում, որ ես ասեմ, որ դուք շատ գեղեցիկ տեմբր ունեք եւ շատ գեղեցիկ ձայն ունեք, բրավո, ապրեք, ուղղակի ավելի ուշադիր եղեք։ Շնորհակալ եմ, Գայանե ջան։ Շնորհակալություն ձեզ գեղեցիկ կատարման համար։ Դեռ կհանդիպենք, ճանապարհենք մեր մասնակցին։ Շնորհակալություն ձեզ։ Ստեսություն։ Սայաթնովա Քամանչա երգում է Ժենյա Գյուլնազարյանը, դիմավորենք։ Տիկին Ժենյա, ողջույն, ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, գերազանց։ Տիկին Ժենյա, ես ձեզ ուզում էի հարցնել ձեր տնեցիները ինչպես արձագանքեցին ձեր այս ծրագրին մասնակցելուն։ Իմ տնեցիները նույնպես ուրախ են, իրենք են ինձ համոզել, որ գամ ես հրաշրջանին մասնակցեմ, այնպես որ ես եմ ոսպանել, շատ լավ եմ, շատ ուրախ եմ, մեծ ժողովրդի հետ ծանոթացա, շատ ընկերական շրջապատի հետ ծանոթացա, այնպես որ շատ լավ եմ։ Իսկ տանը երգում եք։ Մեկ-մեկ, որ ասում շատ չէ։ Շատ լավ, ես ձեզ մաղթում եմ հաջող ելույթային օր։ Sabe, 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 s
Ժենիա Գյուլնազարյան. Շնորհակալություն տիկին Ժենիա ջան, հրաշալի ձեր կատարումներով շնորհակալ ենք, որ նորից եկել եք մեր այս գեղեցիկ հեռուստանախագծին մասնակցելու։ Մեր ժյուրին ձեզ հիշում է, եւ այն էլ ինչպես է հիշում, հենց ասի հիշում է, բոլորը սկսեցին ժպտալ, ուրեմն էս լավ նշան է, էլի։ Եկեք լսենք տիկին Գայանեին։ Տիկին Ժենիային չի կարելի մոռանալ, շատ լավ էլ հիշում ենք բոլորս, բոլոր իրեն կատարումները, երազանց կատարումները, շատ գեղեցիկ ձայնեք և այսօր շատ գեղեցիկ է ձեր տեսքը, ընտիրեք ուղակի, ինչ ասեմ, շատ լավ էլ, ինչպես միտ, շատ լավ երգեցիկ այդ երգը, շատ այսպես զգացողությունը կար, այսինքն հասավ ինձ ձեր կատարումը և ինչպես միշտ էլ հասել են։ Այսինքն դուք միշտ էլ հրաշալի երգել եք տիկին Ժենիա ջան, շնորհավորում եմ ձեզ, ապրեք։ Շնորհակալություն Տիգրան Հայորդի։ Որ ասում ենք տիկին Ժենիա, առաջ հերթին սենց աչքիս դեմը գալիս է էլեգանտ տիկին, դուք ձեր կատարումներով էլ եք էլեգանտ, կյանքում էլ եք սենց էլեգանտ շատ, շատ գեղեցիկ ստեղծագործություն եք ընտրել, շատ գեղեցիկ երգեցիկ, այնքան գեղեցիկ էր, որ մեր տրամադրությունն էլ տենց գնաց դեպի ձեր երգ, սկսեցինք միասին երգել, ձայնակցել։ Շատ սիրուն էր, մաղթում եմ ձեզ հաջողություն հաջորդ ելույթների ժամանակ։ Վրեժ Կիրակոսյան։ Տիկին Ժենիա ջան, շատ սիրուն երգեցիք, իդիալական է ձեր ներաշխարը Սայաթ Նովայի կատարման համար, իդիալական է ձեր տեմբրը, զգացողությունը, այդ փոշին, այդ մեղմությունը, շատ սիրուն եք կատարում, իսկական Սայաթ Նովայական եք դուք, և ես ձեզ այդ սիրով երգեցի ու ապրեցի ևս մեկ անգամ այս գեղեցիկ ու հրաշալի ստեղծագործությունը Սայաթ Նովայի, շնորհակալություն ձեզ, շարունակեք, կսպասենք հաջորդիվ ավելի գեղեցիկ ելույթների։ Մհեր։ Ես ողջունում եմ տիկին Ժենիային և կարող եմ ասել, որ այսօրվա բոլոր կատարումներից ամենափայլունը ձեր կատարումն էր։ Բրավո, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն տաղանդավոր երաժիշտներին, որոնք ուղեկցում էին ձեզ, այդ միջոցով ստացվեց գեղեցիկ, փայլուն, շատ ուժեղ կատարում, շարունակեք այդպես տիկին Ժենիա, շնորհակալություն։ Հրաշալի էր, Քամանչա, և Վրեժը ճիշտ ասեց, իրենք ձեզ հետ շատ հավեսով էին երգում, ես էլ այնտեղից շատ հավեսով երգում էի, եկեք էքսպերիմենտանենք, քանի Սաղե Սայաթնով են, շատ բան կուտես նիս Քամանչա, Նվագեն երաժիշները բոլորս միասին երգենք, երկու անգամ։ Քանի Սաղե Սայաթնով են, Սայատնովա, շնորհակալություն տիկին Ժենիա ջան, ձեզ ճանապարհում ենք և շատ շնորհակալություն ենք հայտնում։ Սիրելի հեռուստադիտող, 21 TV-ի եթերում երբ երգում են մեծերը հեռուստանախագծի 5-րդ եթերաշրջանի առաջին փուլներ և մեր մասնակիցները իսկապես մեծ սիրով ու թրթիրով այսօր ներկայացան։ Շնորհակալություն եմ հայտնում մեր արհեստավարժ նվագածուներին, մեր սազանդարներին, գեղեցիկ նվագակցելու համար մեր բոլոր մասնակիցներին, ինչպես նաև շնորհակալություն հայտնենք մեր շատ արհեստավարժ ժյուրին, իրենց գեղեցիկ ու հրաշալի կարծիքների և դիտարկումների համար, որը իսկապես ուղղորդում են մեր մասնակիցներին և ավելի ճիշտ կողմնորոշում նրանց, շնորհակալություն ձեզ ձեր աշխատանքի համար, շնորհակալություն հայտնենք մեր մշտական հովանավոր Ջերմուկ գրուպ ընկերության, ով ներկայանում է Ջերմուկ և բյուրեղ գեղեցիկ ապրանքանիշերով, ինչպես նաև շնորհակալություն ենք հայտնում La Défense համալիրին այս գեղեցիկ ու հոյակերտ սրահը տրամադրելու համար, ես Արթուր Մնացականյանն եմ, ով սիրով վարեց ձեզ համար այս ծրագիրը, էկրանի ներքևում հիմա կհայտնվի մի հղում, որով անցնելով կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-յան պաշտոնական ալիքին ու հետևել այս և ոչ միայն այս գեղեցիկ ծրագիրը, որոնք ձեզ համար հատուկ պատրաստում է 21 TV-ին։ Ցտեսություն, իտեսություն, կհանդիպենք ճիշտ մեկ շաբաթ հետո եթերում, երբ երգում են մեծերը սիրված հեռուստանախագիծներ։
Հաղորդման հովանավորն է Ջերմուկ գրուպը, որը ներկայացնում է Ջերմուկ գազավորված բնական հանքային ջուրը, բյուրեղ աղբյուրի բնական ջուրը։